Բարի երեկո բոլորիս, շատ կարճ զրույց ենք ունենալու, դրա համար խորհուրդ կտանք, որպեսի շատ ուշադիր լսեք։ Շատերը հարցնում են, թե ինչպես է պետք սկսել օրը, ինչը անենք, որպեսի օրհնվի մեր օրը, Աստծո օրհնությամբ անցնի մեր ամբողջ օրը։ Չնայած որ բազում անգամներ դրա մասին խոսել ենք, բայց այսօր մեկ անգամ ևս կխոսենք, որովհետև նորից նույն հարցերն են հնչում։ Ինչ է ասում Սուրբ Հովհան Ոսկեբերանը. Երբեք դուրս մի արի առանց ասելու հրաժարիմք ի սատանայե, և եթե քեզ հանդիպի չար մարդ կամ նույնիսկ սատանան, խաչակնքվիր ու անսասան կմնաս, Սուրբ Հովհան Ոսկեբերան։ Այսինքն, նախ օրը սկսենք սատանայից հրաժարվելով։ Հրաժարիմք ի սատանայե և համենայն խաբեություն է նորա, ի պատրանաց նորա, ի խորրթոց նորա, ի գնացից նորա, ի չար կամաց նորա, ի չար հրեշտակաց նորա, ի չար պաշտոնեից նորա, ի չար կամարարած նորա և համենայն չար զորություն է նորա, հրաժարելով հրաժարիմք։ Կրկնում ենք 3 անգամ, դրանից հետո շրջվում ենք դեպի արևելք և հավատի խոստովանությունը ասում։ Համոզված ենք, որ եկեղեցու զավակները շատ լավ գիտեն, թե որն է հավատի խոստովանությունը։ Դրանից հետո Սուրբ Հայրերը խորհուրդ են տալիս, որպեսի անպայման խնդրենք Տիրամոր բարեխոսությունը, և կարող ենք այս աղոթքով խնդրել. Ողջույն քեզ, Մարիամ, լի շնորհոք, Տերն ընդ քեզ, օրհնյալ ես դու իկանայիս, և օրհնյալ է պտուղ որովայնի քո Հիսուս, Սրբուհի Մարիամ, Մայր Աստծո, Բարեխոսյա վասն մեղավորացս, այժմ և ի ժամում ահվան մերո, ամեն, Փառքով և Որդվո և Հոգվույն Սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ իհարկե չենք մոռանում Տերունական աղոթքի մասին, Հայր մեր աղոթքի մասին։ Այս ամենը անում ենք հավատալով, հույսով և սիրով, և այսքանից հետո կարող ենք հանգիստ խղճով զբաղվել մեր գործերով։ Սակայն, սա չի նշանակում, որ պիտի մոռանանք տիրոջ մասին։ Չի նշանակում, որ ամբողջ օրվա ընթացքում պիտի մտածենք միայն մեր երկրային գործերի մասին։ Ոչ, Աստված պիտի մեր հիշողության մեջ լինի, մեր սրտում լինի, և անընդհատ պիտի տիրոջ ողորմությունը խնդրենք։ Եվ հայրերը նորից խրատում են, որպեսի այս ամենից հետո օրվա մեջ միշտ կրկնենք, Տեր ողորմյա, երկու բառ, բայց ամբողջ սրտով և հոգով, կամ Տեր Հիսուս Քրիստոս, Աստծո որդի, ողորմյա մեղավորիս, սինքն ամեն ժամ աղոթքի մեջ ենք լինում, տիրոջ պատվիրանն ենք կատարում, և ինչ է սա, եթե ոչ օրհնություն։ Ուրեմն սիրելիներ, հիշենք, որ աղոթքը շատ կարևոր է, և այսքանը լսելուց հետո եկեք կարդանք մեր Սուրբ Հայրերի խրատները։ Առանց աղոթքի մեր հոգևոր կյանքը թոշնում, ծարավում ու մեռնում է, Սուրբ Հովհան Ոսկեբերան։ Ինչպես տեսողությունը պատվական է բոլոր զգայարանների մեջ, այնպես էլ աղոթքը ամենաբարձրն է առաքինությունների մեջ, Սուրբ Նեղոս Սինայեցի, այսինքն առանց աղոթքի ամեն բան իզուր է։ Աղոթքը հեզության, անբարկության, անհիշաչարության և սիրո բխումն է, Սուրբ Նեղոս Սինայեցի, այսինքն պիտի խոնար լինենք, որովհետև Սաղմոսերգում իր սաղմոսի մեջ ասում է, «Մաքուր սիրտն ու խոնար հոգին է Աստծուն հաճելի»։ Սակայն կան մարդիկ, ովքեր աղոթելու ընթացքում դատապարտվում են, կայծեր են հավաքում իրենց գլխին, որովհետև ամենակարող Աստծո առաջ կանգնած բարկանում են իրենց եղբոր վրա, աղոթքի ժամանակ դատում են իրենց հարևանին կամ ընկերոջը, այսինքն չունեն անհիշաչարություն, հեզություն և անբարկություն։ Մի ցանկացիր որևէ կերպարանք կամ ձև կամ գույն աղոթքի ժամանակ, Սուրբ Նեղոս Սինայեցի, այսինքն կան մարդիկ, ովքեր աղոթելու ժամանակ սկսում են երևակայել, ցանկանում են աղոթքի ժամանակ Տեր Հիսուս Քրիստոսի, Սուրբ Տիրամոր, Սուրբ Խաչի, Սուրբ Հրեշտակների և սրբերի պատկերներ տեսնել, և սա արդեն իսկ մարդուն հեռացնում է ճիշտ աղոթքից։ Հետագայում պատճառ է դառնում, որպեսի մարդը տրվի
սատանայի պատրանքներին, որովհետև նրանք, ովքեր սիրում են երևակայել, ընկնում են սատանայի թակարդը։ Սրա մասին հետևյալն է ասվում. Տեսնելով նրանց, ովքեր սիրում են երազներ, երազանքներ եւ տեսիլքներ, դևերը հայտնում են նրանց կերպավորվելով Սուրբ Երրորդության, Քրիստոսի, Աստվածամոր, սրբերի կամ հրեշտակների կերպարանքով։ Այս բոլորը դիվային հմայքներ են, սրանցով հրապուրվողները ընկնում են դիվային կապանքների մեջ։ Դու մի հավատա այս բաներին, չարը կռահում է քո մտքերը եւ ինչ ցանկանում ես, այն էլ առաջարկում է քեզ։ Եթե դու չհավատաս, չընդունես, նա քեզ նմանօրինակ տեսիլքներով ու երազանքներով չի հայտնվի։ Այսինքն, տեսնելով նրանց, ովքեր սիրում են երազել, ովքեր ցանկանում են ընտրյալ լինել, այսինքն տարբերվել ուրիշներից և ավելի վեր լինել, սատանան մոտենում է և սկսում է մոլորեցնել, իսկ թե ինչպես, արդեն պարզ է։ Դրա համար էլ այսօր շատ շատերը իրենց մարգարե են հրճակում, շատ շատերն ասում են, որ տեսիլքներ են տեսնում, մարգարեանում են և այլն և այլն։ Այս ամենը գալիս է ընտրյալ լինելու ցանկությունից, այս ամենը գալիս է հպարտությունից, և նրանք, ովքեր տրվում են այս ամենին, ընկնում են սատանայի թակարդը։ Եվ ամենացավալին այն է, որ այդ մարդիկ չեն ցանկանում լսել որևէ մեկին։ Դրա համար, սիրելիներ, հետևեք եկեղեցու Սուրբ Վարդապետությանը, հետևեք եկեղեցու Սուրբ Հայրերի խրատներին։ Դրա մասին գրված է հետևյալը. Մեր ժամանակներում Սուրբ Հայրերի աշխատությունների տարածումը հատուկ դիմադրության է արժանանում մերժված ոգիների կողմից, նրանք մարմնավոր իմաստությամբ առաջնորդվող մարդկանց ներշնչում են ամենատարբեր մտքեր, ճանալով հակառակվել և դիմադրել այդ հոգեշահ գրականության տարածման գործին։ Եվ իսկապես, այսօրվա մոլորեցնողները ամեն բանով հակառակվում են եկեղեցու Սուրբ Հայրերին։ Իսկ դուք, սիրելիներ, լսեք Սուրբ Հայրերի խրատները և հետևեք եկեղեցու Սուրբ Վարդապետությանը։ Իսկ վերջում ևս մեկ խոսք աղոթքի մասին։ Խնդրում ենք, որպեսի շատ ուշադիր լսեք։ Երազելն աղոթքի ժամանակ ավելի վտանգավոր է, քան անուշադրությունը։ Մտածրիվ աղոթքը մնում է անպտուղ, իսկ աղոթքի ժամանակ երազանքներին տրվելը տալիս է խաբեության պտուղներ։ Ուշադիր լինենք, սիրելիներ, լսենք մեր Սուրբ Հայրերի խրատները և պաշտպանված լինենք։ Փառք Հորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն, փառք Սուրբ Երրորդությանը։